հաջորդ ապօրինի հարստացման հետ կապված եւ ձեր հարցի համատեքստում այսպես բարակապակցություն լսվեց, լեգալացվեց, լսել եմ էլ ես բարակապակցությունը։ Նայեք, խորհրդարանում եմ քննարկումների ժամանակ ես փորձեմ մի փոքր ավելի պարզաբանեմ, հետո դուք ասեք լեգալացվեց թե չէ։ Չի կարող լեգալացվել մի բան, ինչը հիմա պատժելի չէ։ Եթե, տեսեք, լեգալացվել նշանակում է ապօրինի վիճակը, ճիշտ եմ հասկանում, օրինականացնել։ Ճիշտ եմ հասկանում, սա է հարցի մեխը կամ ազդակը, որ ուղղվում է, այն ինչ հիմնական մտահոգությունն է։ Իսկ մենք եթե չունենք քրեական օրենսգրքում ապօրինի հարստացման հոդված, հարգելի գործընկերներ, չունենք այս պահին։ Պատկերացրեք մի պահ կտրվեք վերջին օրերից, չկա ապօրինի հարստացման քրեականացումը։ Ինչ խնդիր կա։ Եթե ապացուցված չեն կոռուպցիոն նյուս հանցագործությունները, սա է կարևորը, ոչ մեկի համար լեգալացում չկա, եթե իրենք կատարել են քրեական օրենսգրքով նախատեսված որևէ հանցագործություն։ Մենք ունենք օբահամարում 100։ Դայք, խնդիրը հետևյալն է, մենք չենք կարող ունենալ հարուստ կամ հարուստ մարդու բնութագրություն, մենք ասում ենք ապօրինի հարստացած կհամարվես, այլ կերպ ասած մենք այդ եզրույթը ունենք նաև քաղաքացիական օրենսգրքում, ունենք այսպես կոչված, թույլ տվեք փորձեմ ավարտել, հա, անհիմն հարստացում ունենք։ Օրինակ անհիմն հարստացում քաղաքացիական իրավական համարում ենք հետևյալը։ Պատկերացրեք, ինչ որ մեկը վարձով է տվել իր բնակարանը, երկու ընտանիքի անդամները իրարից այսպես ասենք անկախ վիճակում, երկուսն էլ վարձատուին գումարը վճարում էին, համ օրինակ ամուսիններ են օրինակ վարձակալել, համ ամուսինը համ կինը, չիմանալով որ մեկը վճարել է, երկուսով վարձավճարը տալիս էին, ստացվում էր որ այդ անձը երկու անգամ ստացավ նույն վարձավճարը, ինքը համարվում էր անհիմն հարստացած, որտեղ օրենքով նախատեսված կարգով չէր եւ պետք է վերադարձներ իր անհիմն հարստացածը։ Հիմա եկեք այս մյուս եզրույթին անդրադառնանք, որը կապ չունի ապօրինի հարստացում։ Մենք ոչ թե պիտի ասենք, թե ով է հարուստ կամ ով է աղքատ, մենք ասում ենք, որ հարստացած կհամարվես, կապ չունի ինչքան, չափի մասին չենք խոսում, չափը չի կարևորը։ Ապօրինի հարստացած համարելու համար ոչ թե չափն է կարևոր, մի միլիոն, չորս միլիոն, վեց միլիոն, յոթ միլիոն, չգիտեմ, 15 միլիոն, այլ այն, որ դու համարվում ես ապօրինի հարստացած, եթե քո գույքը ավելացել է այնքան կամ պարտքերդ նվազել են այնքան, որ ոչ մի կերպ չեն համապատասխանում քո իսկ կողմից հայտարարագրված օրինական եկամուտներին։ Իսկ եթե հանկարծ կասես, որ օրինակ մոռացել է ինչ-որ բան հայտարարագրել, դրա համար էլ կա նախատեսված այժմ արդեն քրեական պատասխանատվություն, կա այդ նախագիծը, որ խուսափելու առաջին առիթը, առաջին տեղը դա էր, մոռացել էի հայտարարագրել ու վերջ։ Այդտեղ արդեն չէիր կարողանա ասել, որ բայց դու ուրիշ բան ես հայտարարագրել, ինքը կարող էր ասել, որ ինչ-որ թանկարժեք զարդ կամ ինչ-որ մի գույք մոռացել եմ հայտարարագրել։ Այդ մոռանալու համար, շակերտներում մոռանալու համար պատասխանատվություն ևս նախատեսվում է, որպեսզի անձը չկարողանա տարբեր ձևերով խուսափել կամ փոխառությունը պարտքով տվել էի վերադարձրել են։ Շատ լավ, ով է վերադարձրել հարց, որ կարող են ուղղել, այս ինչ մարդ է։ Իսկ այդ ինչ մարդը ուներ հնարավորություն քեզ այդքան գումար պարտքով տալու, որ հիմա էլ դու ես վերադարձնում կամ ինքն է քեզ պարտքով տալիս։ Այս հարցերը ոչ մեկ նախկինում իրավունք չուներ տալու։ Սրանք մեխանիզմներ են իրավական շրջանակներում, որ պիտի տային։ Հիմա լեգալացմանն անդրադառնամ նորից, որովհետև շատ կարևոր է, որքան է դուք թերահավատ լինեք, որքան է դուք մտածեք, որ հիմնավորումներ են, որոնք ներկայացվում են, բայց դրանք իրականությանը չեն համապատասխանում, այդպես չի, հարգելի գործընկերներ։ Ու մենք առաջինը չենք, ուզում եմ ասել, ես վերջինը չենք, ով որ սա քրեականացում է եւ ում այս հարցերը տալիս են։ Լեգալացնել կարելի է մի բան, ինչը հիմա ապօրինի ուրեմն ապօրինի է համարվում։ Մենք ընդհանրապես ասում ենք մի բան, քրեական գործ հարուցվել չի կարող այս հոդվածով, նոր ավելացված 310.1-ով, մնացած բոլոր հոդվածներով սրանից առաջ են, սրանից հետո էլ կարող են գործեր հարուցվել, դա խնդիր չէ, ոչ մեկը ըստ էության չի լեգալացնում։ Փոխկապակցված անձանց հետ կապված զոհանշների շատ, այսպես ասենք, շատ շահարկված, շատ քննարկված եւ շատ սիրելի լրագրողների կողմից ու ոչ միայն լրագրողների կողմից հարցի հետ կապված։ Ուրեմն ես մի անգամ ասել եմ, մենք փոխկապակցված անձանց շրջանակը չենք կարող անվերջ ընդլայնել։ Դա նույնիսկ մարդու իրավունքների խախտում կարող է առաջացնել։ Ձեր օրինակով փորձեմ, հա, փորձեմ ձեզ օրինակ բերել։ Պատկերացրեք, ձեր որևէ հեռավոր բարեկամ պաշտոն է զբաղեցնում,
ինչ որտեղ քննի չէ, ինչ որտեղ, չգիտեմ, այլ միջին օղակի պաշտոնյա է, որոնց իդեպ մենք նախատեսում ենք, որ հիմա շուտով պիտի հայտարարագիր ներկայացնեն իրենք պաշտոնատար անձինք։ Հիմա դուք ունեք այդ որևէ ազգացական կապ, հեռավոր, մորաքրոջ տղայի, չգիտեմ։ Հիմա դուք ինքներդ, դուք համարում եք, որ դուք նրա հետ փոխկապակցվածության ուժով պիտի ինքներդ հայտարարագիր ներկայացնեք, ա, արդյոք դա ճիշտ է։ Այս հարցը միշտ ծագում է բոլոր երկրներում, ինչպես ճիշտ ես հիմա ձեզ հարց եմ տալիս, վայ Հայաստանի Հանրապետությունում ենք տալիս այդ հարցը, չէ։ Արդյոք դա իրավացի է եւ բ, որ ավելի կարևոր հարց է իրականում։ Արդյոք մենք ունենք բոլոր մեխանիզմները, որոնք բավարարեն փակել ու շղթան։ Արդյոք մենք փակենք այնպես, որ այդ պաշտոնատար անձը, որը նպատակ է դրել իր գումարները թաքցնել, ինչ որ մի 4-րդ, 5-րդ օղակի միջոցով չի թաքցնի։ Դրա համար այլ ճանապարհով են գնացել։ Ոչ թե անվերջ, մինչև զոհանշներ ու մնացած այլ բարեկամներ իջեցրել են, այսպես ասած, կամ բառը ճիշտ ավելի գործած են, ընդլայնել են փոխկապակցված անձան շրջանակ, ընդլայնում լինելու է, սա չի քննարկվում։ Ես ասում եմ, ինչքան ընդլայնում, ստեղ ծավալի և խորության հարցն է։ Այլ օգտագործում են այսպես կոչված դրածոների գաղափարը, երբ վարույթն իրականացնող մարմինները ուսումնասիրության ընթացքում պարզում են, արդյոք այն անձը, ում անունով է այդ գույքը, օրինակ պաշտոնատար անձը որևէ մեքենա է վարում, բայց ինքը այդ մեքենան իր անունով չէ, արդյոք որ ինքը վարում է, մյուս անձը, ում անունով իրականում, այսպես ասած, ում սեփականության իրավունքը գրանցված է, դրածո է, թե ոչ, այդ պաշտոնատար անձի հետ ինչ կապվածություն ունի, եւ արդյոք պաշտոնատար անձի հենց գույքն է օգտագործում, այս մեխանիզմները հենց պրակտիկայի ընթացքում են զարգանում և հետո դառնում օրենսդրության մաս, բայց պրակտիկան որևէ ձևով չի բացառում, որ այդ հարցերը պետք է ուսումնասիրության առարկա դառնան։ Այս ձևով են լուծում փոխկապակցվածների հարցը, քանի դեռ մենք մի գլոբալ ռեֆորմ չենք արել, երբ ամբողջ երկիրը, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը, ողջ քաղաքացիները կդառնան հայտարարագիր ներկայացնողներ, որպես շատ, այսպես ասենք, չեմ ասում շատ հեռավոր, բայց բավականին ոչ կարճաժամկետ տեսլական, այդ դեպքում արդեն երբ որ ամբողջը հայտարարագիր ներկայացնող են բոլորը, այս դեպքում այդ 4-րդ, 5-րդ օղակների խնդիրը չկա, ինչքան էլ ուրել թաքցնի, ինչ որ մի տեղից դա դուրս է գալու։